որ կարողանա հետազոտությունը ավելի հետաքրքիր անցնի եւ կապենք մեր օրերի հետ եւ հասկացանք, որ շատ ավելի հետաքրքիր կլինի, որպեսզի մենք հենց Ալեքսանդր Մակեդոնացու քաղաքականության մեջ ուսումնասիրենք գլոբալացում, այսինքն համաշխարհայնացում թեման, որը շատ ակտուալ է եւ մեր օրերում մենք հիմա ապրում ենք գլոբալ աշխարհում։ Ալեքսանդր Մեծ կամ Ալեքսանդր Մակեդոնացի պատմության ամենանշանավոր եւ ամենաազնիցիկ զորավարներից է եղել։ Ալեքսանդր Մակեդոնացին գաղակալել է Քրիստոսից առաջ 336-ից 323 թվականներին։ Պատմածում դարձել բասկական բանակը նվաճում է այս փոքրասին։ Հասնելով Հիսուս, նա տալիս է ճակատագրական ճակատամարտ։ Որտեղ ժողովուրդների միավորությունը Հովսերը այն մասնով Նաստանի կազմում Ներկայացման ստեղծվեց շուկա արև տեղաշարժման համար, միասնական դրամական հավաքար։ Այլև ձգտում են հասկանալ և ուսումնասիրել նվաճված աշխարհները։ Լինելով Արիստոտելի աշակերտը, Մակուս դաստիարակվել էր այն ոգով, որ պետք է ոչ միայն դիրել, այլև ճանաչել։ Նրան արժանացել հայկական ուժերի հետ բախվել է թե Հիսոսի, Քրիստոսից առաջ 333 եւ թե Գավգամելայի, Քրիստոսից առաջ 331 թվականների ճակատամարտերում։ Գավգամելը Սեփրատ Նասերի, Ալեքսանդր Մակեդոնացու զորքերը վաճառում են հայկական մի ամրոց։ Պատմական գիտությունների դոկտոր Վասիլ Մելքոնյան, յուրաքանչյուր գիտությունների շնորհակալություն ենք հայտնում բոլոր վերոհիշյալ անձանց, աջակցության եւ յուրաքանչյուրության Երարաքսիային, ով մեզ օգնել է Մակեդոնացու վերաբերյալ գիտերի ընտրության հարցում եւ շատ է ուղղորդել։ Շնորհակալ ենք նաեւ արվեստի ուսուցչուհի Կելվիայնային, ով Մակեդոնացու կիսանդրին ձևավորելու հարցում է մեզ օգնել, ինչպես նաեւ ինչպես հարցը նշեց, շնորհակալ ենք մեր շրջանավարտներին, ովքեր օգնել են մոդելավորումով ստանալ Մակեդոնացու կիսանդրին։ Համար որ ստեղծեցիք ու մենք կարողացանք երկարուտվել այս գրագը ճաշակով իրականացված եւ իրականում շատ խորը հետաքրքիր որի ընթացքում մեր սովորողները ներկայացին Ալեքսանդր Մակեդոնացու կերպարը ոչ միայն որպես